Որտում մարզում որևէ ծրագիր նախատեսված չէ։ Չնայած չի բացառվում, որ դոնոր կազմակերպության աջակցությամբ այնուամենայնիվ ծրագրեր կիրականացվեն։ Անցած 2010 թվականին քաղաքաշինության, տրանսպորտի և ճանապարհաշինության բնագավառում զգալի աշխատանքներ են իրականացվել։ Մարզում կատարվել է շուրջ 9 միլիարդ 950 միլիոն դրամի համաշինարարական աշխատանքներ, որից 2 միլիարդ 640 միլիոն դրամի կապիտալ շինարարության և 7 միլիարդ 310 միլիոն դրամի հիմնանորոգման և վերանորոգման աշխատանքներ։ 2009 թվականի համեմատությամբ մարզում իրականացված համաշինարարական աշխատանքները աճել է 6%. Մարզում կատարվել է դպրոցաշինություն, առողջապահաշինություն, դատաերևական շենքեր։ Աշխատանքների ընդհանուր ծավալի 70.3%-ը, որը կազմում է 7 միլիարդ դրամ, ուղղվել է ճանապարհների կառուցմանը, հիմնանորոգմանն ու պահպանմանը։ 1.1 միլիարդ դրամ առողջապահական հիմնարկների, 548 միլիոն դրամ դատաիրավական համակարգի շենքերի, 506 միլիոն դրամ դրամատակարարման համակարգերի, 269 միլիոն դրամ դպրոցների և նախադպրոցական հիմնարկների, 225 միլիոն դրամ մշակութային ու պատմամշակութային օբյեկտների հիմնանորոգմանն ու եկեղեցաշինությանը, 7 միլիոն դրամ բնակավայրերի գազաֆիկացմանը և 215 միլիոն դրամ ծախսվել է այլ ենթակառուցվածքների համար։ Մարզի 30 համայնքներում պետական պատվերից դուրս այլ կազմակերպությունների ընդգրկմամբ իրականացվել է 75 ծրագիր։ Հայաստանի սոցիալական ընդդրումների հիմնադրամի միջոցների հաշվին իրականացվել է 412.822.000 դրամի կառուցման և հիմնանորոգման աշխատանքներ։ Հիմնանորոգվել է Շինուհայրի դպրոցը 78 միլիոն դրամով, Սիսիանի մշակույթի տուն 82 միլիոն դրամով, Տանձատակ գյուղի համայնքային կենտրոնն է կառուցվել, Ագարա քաղաքի մշակույթի տունը, Անգեղակոտ գյուղի մշակույթի տունը, Խնձորես գյուղի մշակույթի տունը։ Գյուղական բարեփոխումներ աջակցության ծրագրերի իրականացման գրասենյակի միջոցով կառուցվել է Ագարա քաղաքի անասնաբուժական և բույսերի կարանտինի սահմանային հսկիչ կետը 175 միլիոն դրամով։ Դատաերևական բարեփոխումներ ծիգի միջոցով կառուցվել է Գորիսի և Մեղրի քաղաքի ընդհանուր իրավասիան դատարանի նստավայրի շենքերի կառուցումը, որտեղ համապատասխանաբար կատարվել է 109 միլիոն Գորիս քաղաքի և 438 միլիոն Մեղրի քաղաքի։ Հայաստանի համագական հիմնադրամի միջոցներով ավարտվել է Գորիս քաղաքի Զանգեզուր սրտաբանական կենտրոնի կառուցումը, Կապանի հիվանդանոցի մանկական բաժանմունքը 2010 թվականին 116 միլիոնի աշխատանքներ են կատարվել, որևէս 2011 թվականին շարունակականապես, սակայն չգիտեք ինչքան կլինի ֆինանսավորումը, որտեղ կատարվում է հիմնադրամի միջոցով։ Անցած տարի չի իրականացվել միայն քաղաքաշինության նախարարության կողմից նախատեսված 122 միլիոն դրամի ծրագիրը, որը պետք է ուղղվեր Կապանի պետական ճարտարագիտական քոլեջի նորոգմանը։ Ինչ վերաբերում է 2011 թվականին ապա ըստ քաղաքաշինության վարչության ճարտարապետաշինարարական բաժնի պետ Ռազմիկ Ավետիսյանի, նոր ծրագրեր նախատեսված չեն։ 2011-ի համար միջով մենք որ նայեցինք, ոչ մի դպրոցաշինություն բան մեր մարզպետարանով չունենք։ Շարունակական ծրագրերը տա հիմնադրամի միջոցներով երևի կշարունակեն։ Մեծ հույս կա, որ կշարունակեն։ Եթե սկսել են, ուրեմն կշարունակեն։ Կասնեն ավարտին։ Մարզի ճանապարհաշինարարական և այլ կազմակերպությունների կողմից 2010 թվականի ընթացքում իրականացվել է 7 միլիարդ 2 միլիոն 987,000 դրամի աշխատանքներ, որից համաշխարհային բանկի միջոցներով կատարվել է 3 միլիարդ 279 միլիոն 384,000 դրամի աշխատանք, իսկ պետ բյուջեի միջոցներով տարբեր նշանակության ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհների հիմնանորոգման, պահպանման ու շահագործման, ձմեռային պահպանության համար 3 միլիարդ 723 միլիոն 603,000 դրամի աշխատանք։ Քաղաքաշինության ոլորտում մարզում դեռևս կան հիմնախնդիրներ, որոնցից առաջնային են 4-րդ և 5-րդ աստիճանի վնասվածություն ունեցող 98 անհատական բնակելի, ինչպես նաև 3-րդ և 4-րդ աստիճանի վնասվածություն ունեցող 29 բազմաբնակարան բնակելի շենքերի ամրացումն ու բնակիչների բնակարանային խնդիրների լուծումը։ Վթարային վիճակում գտնվող դպրոցական շենքերի ուժեղացումն ու հիմնանորոգումը, նաև սահմանամերձ բնակավայրերի գազաֆիկացումը։ Այս օրերին լրանում է 1900